Մենք խոստում ենք տվել, որ մաքրելու ենք այս որոմը մեր կյանքից, իր ելույթում ասաց Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը։ Սրբազան պայքարի առաջնորդը շեշտեց, որ դժվար է լինել, բայց լինելու է, որովհետև այն անհրաժեշտություն է, նույնիսկ անխուսափելի անհրաժեշտություն է։ Բագրատ Սրբազանը հավաստիացրեց, որ չի կարող որևէ կերպով և որևէ օրենքի համաձայն այս ընթացքը շարունակական դառնալ։ Ինչ շատ են հարցրել 2026 թվականի ընտրությունների մասին։ Ես վերջին օրերին այդ մասին խոսել եմ։ Այո, կլինեն 2026 թվականի ընտրություններ, որը շատ հեռու է իմիջիայլոց։ Եվ բոլոր նրանց, ովքեր խանդավառված են այդ պատմությամբ, այդ թեմայով, ուղղակիորեն ասում եմ, շատ հեռու է 2026-ը։ Եվ կլինեն այդ ընտրությունները, բայց առանց այս չարիքի իշխանության մասնակցության։ Մենք կոչված ենք հունձքի ժամանակ որոմաքաղ անել մեր մաքուր ցորենի արտը, ասաց Բագրատ Սրբազանը հավելելով, որ ըստ այդմ նաև պետք է որոմներին արժանացնել իրենց իրական տեղում գտնվելուն։ Սրբազան պայքարի առաջնորդը նշեց, որ այլ կերպ և այլ ճանապարհ գոյություն չունի։ Մենք այս ժամանակահատվածում բազմաթիվ հայրենակիցների ենք հանդիպել, խոսել։ Եվ ինձ համար ուրախացնողն այն է, որ այս բոլոր խոսակցությունները միտված են եղել մեր տունը, պատիվը, կյանքը վերականգնելուն, շեշտեց Բագրատ Սրբազանը։